nos sein Padanina pour Padanina. C'est la conséquence de moi qui crée famille et toi qui passe en nous. Ֆրանսերեն այս երգի բարերը սահմանամերձ Գորիսի թիվ 2 հիմնական դպրոցի այս դասասենյակում բոլորն են հասկանում։ Սա մի անկյուն է, ուր միայն ֆրանսերեն խոսք է հնչում, ու արդեն այնքան լավ, որ գրեթե չի տարբերվում լեզուն կրողների առոգանությունից։ Դպրոցի աշակերտները մուլտիմեդիայի բոլոր հնարավորություններով ու դասագրքերով հագեցած ֆրանսերենի նոր դասասենյակում իրենց լեզվական գիտելիքներն են ներկայացնում հյուրերին։ Արդեն մի քանի ամիս է, ինչ դասերն անցկացնում են նոր կահավորման դասասենյակում։ Ֆրանսերենի դասասենյակն ամբողջությամբ կահավորել և տեխնիկապես վերազինել է Ստեփան Գիշյան բարեգործական հիմնադրամը Կայուն զարգացման հայկական հիմնադրամի հետ միասին։ Այս դասասենյակի կրթական նյութերն ու գրականությունը բերվել է Ֆրանսիայից, ինտերակտիվ ու արդյունավետ դասեր կազմակերպելու նպատակով։ Բավական լավ տիրապետում եք եւ կարելի ասել առանց ակցենտ ֆրանսերեն խոսում եք։ 2018 թվականից սկսած Ստեփան Գիշյան բարեգործական հիմնադրամն ու Կայուն զարգացման հայկական հիմնադրամը ֆրանսերենի արդեն 9-րդ ամբողջովին կահավորված եւ տեխնիկապես վերազինված դասասենյակն են նվիրում Հայաստանի տարբեր մարզերի դպրոցներին։ Լեզվի դժվարությունները հեշտությամբ հաղթահարելու, յուրացնելու եւ դասերին հաճույքով հաճախելու հնարավորություններ ստեղծելով երեխաների համար։ Գիտենք, որ ֆրանսերեն լեզուն մի փոքր զիջում է, հա, անգլերեն լեզվին, քանի որ ավելի բարդ է տրվում երեխաներին, իսկ նման դասասենյակում կարծես թե երեխաները ավելի հեշտությամբ են յուրացնում լեզվական 4 հմտություններ, այսինքն լսողությունը, խոսելը, գրելը, կարդալը։ Մեր նպատակն է օգնել զարգացնելու ֆրանսերենը Հայաստանում։ Պետք է ասեմ, որ մեր աջակցությամբ ֆրանսերենի կահավորված դասասենյակներ ունեցող դպրոցներում ֆրանսերենը շատ բարձր մակարդակի վրա է։ Ես տպավորված եմ, կան նույնիսկ մարդիկ, որոնք երբևէ չեն լքել Հայաստանը, բայց գերազանց խոսում են ֆրանսերենով։ Գորիսի թիվ 2 հիմնական դպրոցում ֆրանսերենը սկսում են ուսումնասիրել արդեն 2-րդ դասարանից։ 400 աշակերտ ունեցող այս դպրոցում հիմա մոտ 350-ն արդեն ֆրանսերեն է սովորում։ Լավ արդյունքներ նախկինում էլ են գրանցել, բայց ժամանակակից ու գեղեցիկ կահավորմամբ դասասենյակ ունենալուց հետո ֆրանսերենի դասից խուսափողներ չկան։ Նախքան այդ կաբինետը մենք չունեինք համապատասխան տեխնիկա, համապատասխան գրականություն, դասապրոցեսներն ավելի ինտերակտիվ դարձնելու համար։ Ուզում եմ շնորհակալ ալիցյունս հայտնել Ստեփան Գիշյան բարեգործական հիմնադրամին, ինչպես նաև Կայուն զարգացման հայկական բարեգործական հիմնադրամներին նման հնարավորություն ընձեռնելու համար։ Բոլորը ձգտում են դասերը անցկացնենք այստեղ, օգտվում են գրադարանից, ավելի են զարգացնում իրենց հաղորդակցական լեզվական կարողությունները, ձեռք են բերում նոր հմտություններ, ու մթնոլորտը ավելի բարենպաստ է լեզվի ուսուցման համար։ Ստեփան Գիշյան բարեգործական հիմնադրամի եւ Կայուն զարգացման հայկական հիմնադրամի կողմից նախաձեռնած այս ծրագիրը շարունակական է լինելու։ Ստեփան Գիշյան բարեգործական հիմնադրամը ստեղծվել է ԱԳԲԱ բանկի, ֆրանսիական կրեդիտ ագրիկոլ, կրեդիտ ագրիկոլ ազգային ֆեդերացիայի եւ Գիշյան ընտանիքի կողմից։ Հիմնադրամի ծրագրերը ուղղված են հայ-ֆրանսիական կապերի ամրապնդմանը, Հայաստանի սոցիալ-տնտեսական, գիտակրթական, մշակութային, առողջապահական համակարգերի բարելավմանն ու կատարելագործմանը։